Մի հատ շատ հրաշք տեղ եմ։ Հրաշքն էլ են խոսքը չի։ Իմ ծննդավայրն ա։ Մի հատ շատ հրաշք մարդկանց տունն եմ։ Իմ մանկությունս ուղիղ իմաստով կապված ա այս տան հետ։ Ինչպես ասում են, իմ երկրորդ մայրս ոնց որ լինի։ Իմ դասղեկիս տուն ենք եկել։ Շատ հրաշք տեղ ա։ Ճիշտն ասած, իրանք արդեն ամուսիններով չկան, բայց դասընկերուհիս, որ իմ մտերիմ ընկերուհին ա մանկությունից ու մինչև հիմա այդ կապը պահում ենք։ Երկու օր պետք ա այս տանը լինեմ իրա հետ ու վայելեմ այս հրաշք տեսարանները։ Հիմա աշուն ա, մի քիչ տերևաթափ ա եղել, բայց մեկ ա շատ սիրուն ա։ Ու այս տունը որպես հյուրատուն ա լինելու, ավելի լավ վիդեոներ կտեղադրեմ։ Շատ գեղեցիկ կահավորված, ժամանակակից, ընտիր, նորոգված։ Ցանկացողները կարող են մեկնաբանությունների բաժնում գրել, հեռախոսահամարներ կտրամադրեմ։ Կարող եք տարվա բոլոր 4 եղանակներին ձեր հանգիստը գալ անցկացնել ձեր ընտանիքի հետ, շատ բնական, շատ հաճելի պայմաններում։ Մի քիչ, ճիշտն ասած, այս պահին եկել ենք հանգստանանք այստեղ։ Շատ լավ տեղ ա, չեք պատկերացնի։ Տարվա 4 եղանակներին ուղղակի հիանալու տեսարաններ ա բացվում։ Սա իմ ծնողներիս գյուղի ամենաբարձր գագաթներից մեկն ա։ Օդը մաքուր։ Անգամ էս սառը եղանակին լսում եք թռչունների երգը։ Հրաշք տեղ ա։ Ավելի հետաքրքիր վիդեոներ կտեղադրեմ։